Բարև ձեզ, ես Լարիսա Հովանիսյանն եմ, կներկայացնեմ իմ կտորմը Հայաստանը։ Պապայի կողմից արմատները Իռլանդիայից են եւ Վելսից, մամայիս կողմից Հայաստանից, Արցախից եւ Թիֆլիսից։ Պապաս մեծացել է Միացյալ Նահանգներում, Վիսկոնսին Նահանգում, ծնվել է ֆերմերի ընտանիքում ու բականին աղքատ են իրենք եղել, շատ ծանր կյանքով այնք ապրել, ֆիզիկապես բավականին դժվար գործեր է արել, հող ամշակել, եւ բայց միշտ երազել է գնալ համասարան եւ համասարանում սովորել տարբեր բաներ, նաեւ սովորել օտար լեզու։ Եվ որովհետև ինքը նաև շատ խելացի մարդ է միշտ եղել, ինքը իր կամքով եւ ուժով կարողացավ գնալ համասարան Ուսկանսին Նահանգում եւ սովորեց ռուսերենը։ Եվ այդ ընթացքում ինքը որոշեց մի տարի գնալ սովորել Ռուսաստանում, որպեսզի իր լեզուն լավանա։ Երևի պատկերացնում եք, որ այն ժամանակ 70-ական, այսինքն 70-ականներն էին, եւ շատ դժվար էր ամերիկացիների համար գնալ Ռուսաստան սովորել, բայց ինքը կարողացավ ու այդտեղ հանդիպեց իմ մամային, որը MGU համասարանում էր սովորում, եւ հանդիպեցին, սիրահարվեցին, և միանգամից մտածեցին ինչպես կարող են միասին լինել, ամուսնանալ, էլի որովհետև պապաս ամերիկայի քաղաքացի էր և մայրս Սովետ միությունի քաղաքացի էր, էլի շատ դժվար էր իրենց համար ամուսնանալ, անթատ պապաս գալիս էր, գնում էր, մամաս էր փորձում էր տարբեր ռեսուրսներով ստեղ ինչ-որ իրենց ամուսնությունը տանել առաջ, և ուղղակի չէր ստացվում, ամեն անգամ պապային մերժում էին, և արդեն երևի 4-րդ անգամն էր, որ պապաս եկավ Հայաստան, և իրենք գնացին ԶԱԳՍ, էլի այդ կին ասեց, էլի դուք եք եկել, չեմ ընդունելու, պապաս լինելով լինգվիստ միանգամից ասեց, ես հայերին շատ եմ սիրում և Արցախը մերն է, և որ ինքը այդ բանը ասեց, այդ կինը հալվեց ու միանգամից ստորագրությունը տվեց ու իրենք ամուսնացան, բայց որովհետև վիզայի պրոցեսները այդ քաղաքացի դառնալը եւ այն շատ դժվար է, ես ծնվեցի Հայաստանում, և 3 ամսեկան է, երբ որ մենք տեղափոխվեցինք Ամերիկա, որտեղ իմ պապան արդեն շարնակում էր իր համասարանը և ուզում էր դառնալ իրավաբան։ Երբ որ ես մեծանում էի, ես միշտ զգում էի, որ համի մեջ կա շատ ուժեղ հայի արյուն, բայց նաև պապաս միշտ ինձ հիշեցնում էր, որ նաև դու իռլանդացի ես, և իռլանդացիները շատ համ հետաքրքիր, համ շատ դժվար հայերի նման իրենք պատմություն ունեն, և երկու կողմից ես միշտ զգում էի հպարտություն, որ համ իռլանդացի եմ, համ հայ եմ։ Մամայի տակտիկան միշտ եղել է ինձ համար շատ հետաքրքիր, որովհետև ինքը չէր ստիպում, որ մենք մեզ գանք որպես հայ, ինքը ուղղակի ամեն ամառ բերում էի ինձ ու իմ քուրիկին Երևան, որտեղ մենք խաղում ենք Բաքու, մենք ունենք շատ լավ ընկերներ, մենք ստեղ շատ ապահով ենք մեզ գում, և ամենամեր երջանիկ օրերը մենք անցկացնում ենք Հայաստանում, և զուգահեռ սովորում ենք Հայաստանի մասին, պատմության մասին, և քիչ-քիչ այդ հպարտությունը ոնց որ իր հունով սկսեց զարգանալ մեր մեջ, ու երևի դա հիմա արդեն, որ մեծացել եմ ու մտածում եմ երեխայի վրա ինչպես կարելի է ազդել, ինձ թվում է մամաս շատ ճիշտ բան էր անում մեր հետ։ Պապայի հետ մի քիչ ուրիշ էր եղել, որովհետև իրենք ընտանիքով շատ երկար, այսինքն շատերը իրենց ընտանիքից չեն եղել նույնիսկ Իռլանդիայում,
Եվ պապաս երևի առաջինն է եղել, որ գնացել է ու սովորել է պատմությունը եւ այլն։ Բայց օրինակ լեզուն արդեն պապայի ընտանիքում ոչ մեկ չէր խոսում։ Եվ երևի դա միշտ մենք ստեղ Հայաստանում խոսում ենք, որ լեզուն շատ կապ ունի մարդուն իր հայության հետ, պարզան նույնը իռլանդացիների համար, ու երբ որ դու Ամերիկայում ես մեծանում ու արդեն երկրորդ երրորդ սերունդն է, որ Իռլանդիայից դուրս են եկել եւ չեն գնացել հետ եւ լեզուն չեն խոսում, դա բավականին շատ է ազդում ոնց որ քո նույնիսկ զգացմունքների վրա, եւ դրա համար ինքնությունը, որը կապված է հենց այդ կողմի հետ, նույն չափով չի զարգացել իմ մեջ, բայց ինձ միշտ ասում եմ, որ խասյաթով շատ շատ բան վերցրել եմ Իռլանդիայի կողմից, ու միշտ համեմատում եմ նաև իմ Արցախի կողմի հետ, որտեղ շատ նմանություններ կան բավականին համ իռլանդացիների մեջ, համ արցախցիների մեջ։ Ես 3 ամսական էի, երբ որ մենք տեղափոխվեցինք Կալիֆոռնիա նահանգ, եւ տարբեր քաղաքներում ենք ապրել այդտեղ։ Երևի 5.5-6 տարեկան էի, երբ որ մենք հնարավորություն ստացանք տեղափոխվել Ռուսաստան։ Մամաս ու պապաս մի քիչ ուրիշ ձևով էին պատկերացնում մեր ընդհանուր ընտանեկան կյանքը։ Պապաս ուզում էր պարզա մնալ Ամերիկայում, որտեղ այնտեղ հնարավորություններ ավելի շատ էին եւ այլն։ Մամաս հասկանում էր, որ եթե Ամերիկայում դու չես ծնվում ոնց որ հնարավորությունների մեջ, դու բավականին զրկված ես լինում տարբեր բաներից, նույնիսկ դպրոցից, այսինքն Ամերիկայում շատ հստակ դրված է, եթե դու այս քաղաքի մասում ես ծնվել, դա նշանակում է, որ դու միայն կարող ես այս դպրոց այցելել, եւ քո ֆինանսական ստատուսը շատ է ազդում քո ընդհանուր կյանքի եւ կրթության վրա։ Կոմպրոմիսը եղել է, որ իրենք Ռուսաստանում կապրեն, որտեղ Ռուսաստանում այդ տեսանկյունից մի քիչ ավելի հնարավորություն կար եւ որոշում կայացնելու ոնց որ հնարավորություն, եւ միասին որոշեցին տեղափոխվել Ռուսաստան, այդտեղ ամերիկյան իրավաբանական company կար, ու պապաս տեղափոխվեց մեզ Վլադիվաստոկ, հետո Խաբարովսկ։ Ընդհանուր 2-3 տարի ապրեցինք այդտեղ, ու տեղափոխվեցինք Մոսկվա, որտեղ ես արդեն մեծացա, համարա 7-ից միջև 16-17 տարեկան։ Երբ որ արդեն տեղափոխվեցինք Մոսկվա, համապապայի աշխատանքը փոխվեց, ինքը սկսեց ավելի շատ փող աշխատել, ավելի լավ կազմակերպությունում աշխատել, եւ հա, այդ կողմից շատ ավելի լավ էր մեր կյանքը արդեն, բայց մյուս կողմից ես չգիտեմ ինչի, բայց երբեք ինձ Մոսկվայում որպես տուն չեմ զգացել, գուցե որովհետև շատ մեծ էր քաղաքը, որովհետև շատ ինտենսիվ տեղ է, այսինքն էներգետիկան, աուրան շատ ինտենսիվ է, եւ կարող է շատ բան չէի հասկանում որպես երեխա, բայց զգում էի այդ ամեն ինչը։ Մեծանալով ավելի շատ հասկանում էի խնդիրները Ռուսաստանի այլ ազգերի հետ, հասկանում էի, որ ինչ-որ խտրականություն կա, որ ամեն մեկը ոնց որ նույն մակարդակի վրա չի։ Եվ մտածում էի անընդհատ, ու երևի երբ որ գալիս էի Երևան եւ նաեւ ամենամարս տեղ զգում էի ինձ երջանիկ, ու հետո սենց լացելով գնում էի հետ Մոսկվա, հասկանալով, որ էլի 9 ամիս ես պետք է գնամ դպրոց, շատ երջանիկ չլինեմ ու սպասեմ մինչև մյուս ամառ, որ հետ գամ Երևան, տպավորվեցի իմ մեջ, ու մինչև հիմա այդ բաները կան։ Ես մի տարի համար անցկացրեցի Երևանում, երբ որ որտեղ ես ավարտեցի դպրոցը, այդտեղ
դպրոցը կոչվում է Quality Schools International, իրենք ինձ թողեցին մի տարվա ընթացքում մի քանի տարի ուղակի անել եւ արագ ավարտել։ Եվ դրանից հետո ես ընդունվեցի համասարան Ամերիկայում։ Ճիշտն ասած, շատ երիտասարդ էի, 17 տարեկան էի, որ արդեն ավարտում էի, որը Ամերիկայի համար համարվում է շատ երիտասարդ համասարան ընդունվելու համար։ Մտածում էի, որ շատ ավելի մեծ համասարան կգնամ, ինչ-որ մեծ քաղաքում, ինչ-որ մեծ անունով համասարան, բայց ծնողներս բավականին վախում էին ինձ մենակ թողնել գնալ համասարան, ինչ-որ տենց մեծ քաղաքում մենակ, եւ կոմպրոմիսը մեր մեջ եղավ, որ ես կգնամ Ուսկանսին նահանգ, որտեղ պապայի ընտանիքը մտեղը, իր քույրերը, եղբայրը, եւ իրենք ոնց որ ինձ մի քիչ կհետևեն, մի քիչ դիտություն կանեն, միչեւ ես մի քիչ ավելի շատ չմեծանամ։ Այսինքն մենք որոշեցինք, որ առաջի եւ երկրորդ կուրսը ես կանցկացնեմ Վիսկոնսինում, ու եթե շատ ուզենամ, ես կարող եմ տեղափոխել ուրիշ համասարան կամ նույնահանգում կամ գնամ ինչ-որ ուրիշ տեղ։ Ու այդպես ես ընդունվեցի մի համասարան, որտեղ իմ պապաս ընդունվեց այն ժամանակ, եւ ծնողները շատ ուրախ են, որ այսպիսի փոքր եւ ապահով համասարան կա, ու մենք որոշեցինք, որ ես այնտեղ կգնամ։ Ես մի քիչ չէի ուզում, ճիշտն ասած, բայց ուզում էի ինչքան ավելի շուտ ընդունվել, այսինքն շատ էի ուզում ընդունվել, ու շատ էի ուզում արդեն սկսեի այդ իմ կյանքի փուլը, եւ որոշեցի տեղափոխվել։ Սովորեցի միջազգային բիզնեսի ֆակուլտետում, նաև ֆրանսերեն էի ուսումնասիրում, դիզայն, 6 ամիս գնացի Ֆրանսիա սովորեցի, այսինքն այս համասարանը բավականին մեծ հնարավորություններ ինձ տվեց, եւ ես միշտ շատ թպարտ եմ եղել, որ այդտեղ եմ գնացել։ Երբ որ արդեն ավարտում էի համասարանը, ես պատրաստվում էի գնալ բան աշխատել ինչ-որ մեծ կամպանիայում, մարքեթինգի բաժնում, բայց որոշեցի ինձ ժամանակ տալ ինչ-որ ուրիշ բան փորձելու համար, եւ Ամերիկայում կային տարբեր ծրագրեր, որոնք ընդունում են երիտասարդ նոր ավարտածներին, եւ 1 կամ 2 տարի ոնց որ իրենք այդ ծրագրով են անցնում, ու հետո կամ գնում են աշխատում են հետաքրքիր կամպանիաներում, կամ շարունակում են իրենց համասարանը եւ այլն։ Ես հասկացա, որ ես ուզում եմ ինչ որ նման ծրագիր անեմ, որ մի քիչ ավելի շատ ինձ ժամանակ տամ մտածելու համար, թե ես իսկապես ինչ եմ ուզում անեմ իմ կյանքում եւ որտեղ եմ ուզում աշխատել, եւ մի ծրագիր գտա, որը կոչվում էր Դասանդիր Ամերիկայի համար, որը էլի ընտրում էր լավագույն շրջանավարտներին, եւ ուղարկում էր 2 տարի աշխատել ամենակարիքավոր դպրոցներում Ամերիկայում, որտեղ շատերը չեն ուզում գնան աշխատեն տարբեր պատճառներով, եւ ես որոշեցի դիմել, չմտածելով, որ ինձ կընդունեն, բայց ինձ ընտրեցին եւ ուղարկեցին աշխատել Arizona նահանգ, որտեղ ես երբեք չէի եղել, որպես ներառական ուսուցիչ պետական դպրոցում։ Այդ 2 տարին եղելա շատ դժվար, բայց նաև եղելա 2 տարի, որտեղ ես զգացել եմ, որ ես անցել եմ ինչ-որ կյանքի դպրոցով, եւ իսկապես այդ ժամանակը, որ ես ուզում էի, պահանջում էի, որ հասկանամ ինձ, հասկանամ ինչ եմ ուզում եւ այլն, ոնց որ ստացվեց այդ ամեն ինչը, ու երկրորդ տարվա ընթացքում ես սկսեցի մտածել նման ծրագիր ստեղծելու մասին, բայց արդեն Հայաստանում, այսինքն Դասանդիր Հայաստանի մասին էի սկսել մտածել, հասկանալով, որ մենք Հայաստանում ունենք շատ երեխաներ, նամանավան որոնք ապրում են քաղաքից դուրս, ապրում են մարզերում, ապրում են համայնքներում, որտեղ շատ խնդիրներ կան, եւ ցավոք
այդ պատճառներով իրենք զրկված են լինում շատ անգամ լավ կրթությունից, եւ սկսեցի երազել մի շարժման մասին, որ երիտասարդների, որոնք սենց կհամախմբվեն, կմտնեն այս ծրագրի մեջ, կաշխատեն որպես ուսուցիչներ 2 տարի մեր դպրոցներում, և դրանից հետո իրենց կյանքի ընթացքում կաշխատեն, որ մեր կրթական համակարգը լավանա, դառնա ավելի արդար և դառնա ամեն երեխայի համար։ Երբ վերադարձա Հայաստան, ես շատ երիտասարդ էի, 23-24 տարեկան էի, վերադարձա բիզնես պլանով, այսինքն արդեն այս կազմակերպության հիմնական ինչ-որ մտքերը ունեի գրած թղթի վրա, և հաստատ իդեալիստ էի, այսինքն ամեն մեկը ինձ ասում էր, որ դու իդեալիստ ես, որ հա շատ լավ գաղափարա, բայց ինքը Հայաստանում երբեք չի աշխատելու, ասում էի, որ պուպուշ երիտասարդ աղջիկ եմ, սպյուրքը հայ, որ սենց ինչ-որ գունավոր է տեսնում ամեն ինչը, ու մեր Հայաստանի իրականությունը լրիվ ուրիշ է, որ ստեղ սենց մտքեր երբեք չեն իրականանում, և այդ պարզը ինձ համար եղել է բավականին դժվար, բայց նաև որտեղ շատ ինչ-որ էներգիա միշտ կար մեջս, ես լսում էի, բայց մյուս կողմից չէի թողում, որ այդ իմ որոշումների վրա ազդի, այդ էր եղել դժվարություն, հիմա շատ երկար ճանապարհով եմ անցել, բայց 7 տարվա ընթացքում տեսել եմ շատ մեծ փոփոխություններ. Կարող եմ ասել, որ երբ որ ես էի սկսում 7 տարի առաջ, իսկապես շատ բան չկար, և ուղղակի մարդիկ չէին մտածում, որ ինչ-որ մեկ հոգի, որը փող չունի, որը շրջապատ չունի, համարը ոչ մեկին չգիտի երկրում, կարող է զրոյից ինչ-որ բան ստեղծել. Ես շատ ուրախ եմ, որ այդ ամենը փոխվել է, ու մենք հիմա ունենք այդ հնարավորությունները մարդկանց համար. Իսկ ինչ վերաբերվում է դժվարություններին, ինձ թվում է ամեն մարդ, երբ որ ինչ-որ նոր բան է ստեղծում իր երկրի համար, տարբեր ոլորտներում ունի խնդիրներ, ու դա շատ սովորական, ոնց որ պրոցես է ինձ համար եղել, շատ բան եմ սովորել, ահա որ նեղվել եմ, կային օրեր, որ նեղվում էի, որ շատ վատ էին զգում, բայց այդքան նաև լավ բան կա, ու ինձ թվում է այդ լավը ավելի մեծ է, ու այդ լավը ինձ տալիս է շատ էներգիա, և ես շարժվում եմ առաջ։ Ես տեղափոխվեցի Հայաստան հունվարի 2013 թվականին, և նստած էի սրճարանում, աշխատում էի Դասանդիր Հայաստանի ոնց որ տարբեր ստրատեգիաների վրա, նոր էի սկսում ամեն ինչը, և տեսա Կարինին նույն տեղում, և մենք սկսեցինք խոսել, ինքը հարցրեց ինձ, թե կարծեմ քեզ ինչ-որ տեղ տեսել եմ, ես մի քանի տարի առաջ իրան նամակ էի գրել, որտեղ շատ հավանեցի իր գիրքը, բայց ոնց որ խոսակցություն չստացվեց մեր մոտ այդ ժամանակ 2010 թվականին, և 3 տարի հետո, երբ որ մենք հանդիպեցինք, մենք որոշեցինք ուղղակի գնալ սրճել միասին, երկար չտևեց, այսինքն մեր մոտ սենց մի անգամից այդ ամեն ինչը ստացվեց, ու մենք 2013 թվականից միասին ենք, Կարինի համար և իր ընտանիքի համար միշտ Հայաստանը առաջի տեղում է եղել, դրա համար ոնց որ երբ որ այդ նախագահական տարբեր բաները սկսվեցին, մենք շատ տրադիցիոն այդ փուլով չանցանք, որտեղ, չգիտեմ, տղեն տանում աղջկան ինչ-որ սրճարան, ինչ-որ խոսում են, բան են անում, այսինքն մենք մի անգամից միասին մտանք գործի մեջ, և մինչև հիմա մենք տենց ենք ապրում, չենք տարբերակում գործ կամ, չգիտեմ, տուն, Հայաստան կամ ինչ-որ ուրիշման, այսինքն սա ոնց որ մեր ընդհանուր կյանքն է, և կարծում եմ
այդ պրիորիտետները, որ մենք ունենք կյանքում, իրենք շատ համապատասխանում են իրար, եւ դրա համար սենց շատ 7 տարի արդեն էս բաների մեջ ենք, հա։ Ես հանդիպեցի Սերժ Թանկյանի հետ 2014 թվականին, երբ որ Կարինը սկսեց աշխատել 1915 թվականի ֆիլմի վրա, եւ շատ տարօրինակ ստացվեց։ Կարինը ուղղակի ասեց, կարող ես այս երկրի մի մասը գրես, ուղղակի շատ արագ մտնես ինչ որտեղ գրես ու ինձ ուղարկես։ Ու ես ոնց որ ուղարկեցի, միշտ ոնց որ ուղղակի ինձ համար երգում էի, պապաս շատ լավ ձայն ուներ, իր հետ միշտ մենք երգում ենք, բայց ոչ պրոֆեսիոնալ մակարդակով։ Եվ ուղարկեցի Կարինին, ինքը արդեն Ամերիկայում էր աշխատում էր այս ֆիլմի վրա։ Եվ երբ որ պրոցեսները գնաց, Սերժը որոշեց այդ երկրի մի մասը ոնց որ դնել արդեն soundtrack-ի մեջ, եւ հետո ասեց, արի ամբողջը երգի, ու արդեն ես Ամերիկայում էի ժամանակ, ու մենք միասին իր ստուդիայում ձայնագրեցինք արի իմ սոխակը, ու դա տևեց երևի մի քանի ժամ, շատ արագ էր ամեն ինչը։ Դրանից հետո արդեն պրեմիերայի ընթացքում մենք նստած էինք, ես հիշում եմ Լոս Անջելեսում, եւ ֆիլմը ավարտվեց, soundtrack-ը սկսեց գնալ, եւ ինչ որ պահ ես հասկացա, որ Սերժն էլ է երգում զուգահեռ ինձ հետ, ու ես էսենց նայեցի Կարինին, ասացի, պաստորեն մենք դուետ ունենք, ես ուղղակի չգիտեի։ Երբ որ ես նոր էի տեղափոխվում Հայաստան, մարդիկ միշտ ինձ հարցնում էին, դու տեղափոխվում ես ընդմիշտ Հայաստան, այսինքն դու միշտ էտեղ ես ապրելու։ Ես միշտ ասում եմ, եթե ես գում եմ, որ ես ունեմ առաքելություն եւ ես ինչ որ լավ բան եմ անում Հայաստանի համար, ես կլինեմ Հայաստանում, դա լինի 100%-ը, այսինքն ապրեմ Հայաստանում կամ շատ հաճախ լինեմ Հայաստանում։ Ես կարծում եմ, որ նույնը ոնց որ ուրիշ մարդկանց համար է, դու կարող ես հայրենիքից ոնց որ հեռու լինես, բայց շատ բան անես հայրենիքի համար։ Նաև կան մարդիկ, որոնք Հայաստանում ապրում են ու չեն մտածում այդ ուղությամբ, այսինքն հայրենիքին ինչպես կարելի է օգնել։ Վերադառնալ Հայաստան, ապրել Հայաստանում, ինձ թվում է, էդ էլ կլինի մի օր, բայց հիմա ժամանակն է կանչել մարդկանց Հայաստան, որոնք ստեղծող են, այսինքն որոնք չեն սպասելու, որ իրենց համար ինչ-որ բան կտրամադրեն։ Դա չի նշանակում, որ դա սխալ է կամ այդ պահանջը չպետք է լինի, չէ, ինքը պետք է լինի, բայց ուղղակի երկիրը շատ դժվար վիճակում է հիմա գտնվում, ու մեզ պետք են ստեղծողներ, որոնք կգան, կստեղծեն զրոյից, ինչ-որ բան կստեղծեն։ Գուցե 10 տարի հետո մենք կարողանանք ասել, որ մենք այսքան աշխատատեղ ունենք, այսպես տարբեր բաներ կարող ենք ձեզ առաջարկել, ու կանչենք մարդկանց հետ, ու չմտածելով, որ իրենք պետքա իրանց ձևով ինչ-որ զրոյից նորից ինչ-որ բան ստեղծեն։